Բարի երեկո։ Արցախի հանրային հեռուստատեսության ուղիղ եթերում ողջույն Արցախ հեռուստանախագիծն է։ Այսօր Եղիշե Չարենցի ծննդյան 120-ամյակն է, և հեռուստաեթերի այս բաժինը մենք նվիրում ենք նրա պոեզիային։ Ստեղծագործական ուղղվածությամբ, ընդգրկումների հարստությամբ, գրականության զարգացման և առաջընթացի հզոր թափով Չարենցը դարձավ այն ուղենշանի դեմքը, որով սկսվում է հայ գրականության նորագույն շրջանը։ Հայ գրականության գալիք օրվա երազանքով այդ անցումը գաղափարապես ու գեղագիտորեն նախապատրաստել էին Դանիել Վարուժանը, Վահան Տերյանը, նաև ժամանակի մյուս հայ գրողները, բայց գեղարվեստական մտքի բեկումնային փուլը կազմակերպումն ու զարգացումը վիճակված էր Եղիշե Չարենցին։ Այսօր մեկնարկել է Եղիշե Չարենցին նվիրված միջոցառումների շղթան, որը կձգվի ամբողջ հոբելյանական տարվա ընթացքում։ Կրթարանն է շարունակում էր եթերը, իսկ ես կմիանամ ձեզ տեսանյութից հետո։ Ես եմ հիմա մի պոետ, և իմ անունը Չարենց պիտի վառվի դարերում, պիտի լինի բարձր ու մեծ։ Ես եկել եմ դարերից ու գնում եմ հաղթական դեպի դարերը նորից, դեպի վառվող ապագան։ Եղիշե Չարենց։ Եղիշե Չարենցը իբրև գրական երևույթ բացառիկ հետաքրքրություն է ներկայացնում հայ գրականության պատմության և ընդհանրապես հայ մշակույթի ու հոգևոր կյանքի մեջ։ Նրա մարդկային ճակատագիրն ու գրավոր ժառանգությունը հայ մշակույթի ամենահետաքրքիր դրսևորումներից են։ Չարենցի բացառիկ նշանակությունը պայմանավորված էր նաև նրանով, որ նա հանդես է եկել ոչ միայն անցյալի ազգային գրական ավանդույթների լավագույն շարունակող, այլև նոր շրջափուլի հիմնադիր և ուղենշող։ Այս տարի մեծանուն գրողի 120-ամյակն է, և բնական է, որ տարին հռչակվել է Չարենցյան։ Ամբողջ տարի Չարենցյան պոեզիան կլինի կազմակերպվող միջոցառումների առանցքը, որոնց շարքը մեկնարկեց այսօր պոետի ծննդյան օրը։ Հաշվի առնելով, որ տարին հոբելյանական է և նշում ենք Եղիշե Չարենցի հայ մեծ գրողի 120-ամյակը, ուստի ուզում եմ նախ այս առիթով շնորհավորել բոլորին։ Հպարտ է այն ազգը, ով Չարենց ունի, պարտավորված այն սերունդը, ով Չարենցի սերունդն է։ Ուստի մենք այս օրերին հանրակրթական դպրոցներում նշվում են միջոցառումների շղթաներ, գրական գեղարվեստական երեկույթներ ու ցերեկույթներ, ասմունքի մրցույթներ, ինչու՞ չէ նաև տարբեր դասարաններում պատի թերթերի այն գյունների պատրաստում մի անգամ ևս որոշակիորեն ավելի նպաստել երեխաների մոտ մեծ բանաստեղծի գրական ստեղծագործության ծանոթանալու, այն ավելի հոգեհարազատ ընդունելու ու այդ ոգով դասիրակվելու համար։ Այս օրերին մայրաքաղաքի բոլոր կրթական հաստատություններում յուրօրինակ միջոցառումներ են նվիրված մեծ բանաստեղծի տարելիցին։ Բոլոր դպրոցների շարքում Եղիշե Չարենցի անունը կրող դպրոցը առանձնակի մոտիկացում ունի և միջոցառումների շղթա է, միամսյակ է հայտարարված այս դպրոցում, և այսօր ևս այդ շղթայի մի օղակն է։ Ստեփանակերտի համար 7 հիմնական դպրոցը 1964 թվականի նոյեմբերից պատվով կրում է Եղիշե Չարենցի անունը։ Այստեղ չեն սահմանափակվում պոետի միայն ծրագրային ստեղծագործությունների ուսումնասիրմամբ։ Չարենցյան բանաստեղծական տողերը զարդարում են դպրոցի պատերին փակցված պատի թերթերը։ Այսօր էլ դպրոցին հատուկ էր տոնական տրամադրությունը։ Օրը սկսվել էր ռադիոհանգույցով տոնորենի շնորհավորական խոսքով։ Այնուհետև երեխաները ծաղկեփուշ դրեցին պոետի կիսանդրու մոտ, արտասանեցին բանաստեղծություններ, և դա լավագույն շնորհավորանքն էր։ Դարերից եկած անհուն մի պոետ, Եղիշե Չարենց, նա իր երկիր, քո երկիչը վար, որ ներգում պայծար ու զավակը մեծ, ոսկե երակը հնամյա ցեղիս, իմ ջովաբազուկ հաղ ժողովրդի օղակը վերջին, ես եմ նորից, տվել եմ սիրտս գալիք օրերի երկաթե երկին, կապել եմ կյանքս գալիքի հետ վար, և կրում եմ իմ մեծ հսկա սրտում մի երկաթակուր, նոր հզոր աշխարհ։ Իհարկե, Չարենցի անվան դպրոցում այսօր բոլոր դասարաններում գրականության դասի շրջանակներում խոսվելու է Չարենցի կյանքի և գործունեության մասին, հնչելու են նրա բանաստեղծությունները։ Դպրոցը եկել նաև Արցախի գրողների միության պատվիրակությունը։ Կազմակերպված դասախոսության ընթացքում մեր ժամանակակից գրողները փորձեցին աշակերտներին փոխանցել Չարենցյան պոեզիայի գաղտնիքն ու բառի ուժը, ներկայացրին նրա կյանքի կարևորագույն դրվագները և իհարկե բանաստեղծություններ ընթերցեցին։ Ողջունենք իրար Չարենցյան այս մեծ տոնի արթիվ, փառահեղ տոնի արթիվ։
Այսօր Ստեփանակերտի Եղիշե Չարենցի անվան դպրոցի սաները առցանց կմասնակցեն նաև Երևանի Եղիշե Չարենցի անվան դպրոցում կազմակերպվող միջոցառմանը։ Չարենցին նվիրված միջոցառումը կազմակերպվել նաև Ստեփանակերտի համար 8 ավագ դպրոցում։ Այստեղ արդեն ավագ դասարանների աշակերտներն են ներկայացնում իրենց Չարենցին։ Անց եմ գնում հիմա օտար ավագների ճանապարհով։ Անց եմ գնում շուրջս մարդի, շուրջս դեմքեր հազար-հազար։ Շուրջս աշխարհն է աղմուկում մարդկային կյանքն անհավասար։ Եվ ով կասի ինչու ես դու, եւ ով կասի թե ուր հասար։ Դեմքերը ահ, ութեն այնպես կարծես շինված են տապարով։ Գոշ, տաղտկալին ու խելագար երգ է կարծես այս կյանքը մի։ Ինչ որ մեկի սրտում բացած վերք է կարծես այս կյանքը մի։ Եվ ում համար, էլ ում համար կարոտակես երգեն հիմի։ Սիրտս լցված տարիների սև մարդիրջով ու կապարով։ Բայց շուրջս թող որքան ուսե աշխարհ այս, խնդա, ցնդի, ես աշմանդամ խելագար ու հավիտյան վտարանդի, դեպի երկինք պիտի գնամ, դեպի ես երկն ամենտի, իմ բարձր հին ու աստղային երազների ճանապարով, ու էլ ամեն մեղքիս համար սիրտս հիմա ներում ունի, պիտի անդարձ ես հեռանամ, պիտի գնամ աչքսը հեռում, թե կարիներ Քոթանջանին տեսնեք Կարսի փողոցներում, ասեք նրան Չարենց տասավ մնաս բարով, մնաս բարով։ Դու ապրեցիր, անցավ եւ էլ չկաս հիմա։ Սակայն դեռ կյանքը կա եւ չի դարձել ամա։ Ու ոչ մի աստղ վրից դեռ ներքև չի եկել։ Ահա կրկին իմ դեմ ծաղիկներ ու կյանքեր, քո կարոքի բացված ծաղիկների նման կրկինջի քերանդու անօրինակ ջանքեր, մարդկային կյանքը մեր կառուցելու համար։ Մշտահոլով, անիչ, հավերժորեն հոսուն, օվկյանի անխոնջ ալիքների պես վ աղմուկում է ահանդուզումների լեզուն։ Եվ ինձ տալիս է թափ ու պայքարի թևեր այս առօրյան կրկի, որ երանդից եղում ու մղում է դեպի անեզրական հեռու։ Չարենց, այո, Չարենց, Չարենցը մեր ապրած իրականության ամենամեծ բանաստեղծն է ու ամենավառ անհատականությունը։ Չարենցի տպագրված ժառանգությունը այսօր կազմում է մեծադիր 8 հատոր։ Չարենցի ժառանգության հետքերը ունեն տարբեր հասցեներ։ Չարենցը աչք բացեց պատերազմի բոցերի մեջ, տեսավ գաղտ ու եղեռն, ու աչքերը փակեց նույնատիպ եղեռնի օրերին։ 1937 թվականը երկրորդ 1915-ն էր։ Չարենցը դարձավ իր նկարագրած դանթեական դժողքի ու մահվան տեսիլի զառանցական շուրջպարի մեջ ընկած զոհերից մեկը։ Հայ նահատակների հիշատակի օրը պիտի դառնա հայոց լեզվի, հայրենիքի ու հայոց պետականության շուրջ մեր համախմբման օր, ու պիտի դառնա Չարենցի պատգամի գաղտնագիրը իրականացնելու օր։ Իր կենդանության օրոք տպագրված վերջին գրքում Եղիշե Չարենցը դրել է ուղահայաց տող պարունակող միանգամից 5 բանաստեղծություն, 4 բացահայտ ակրոստիկոս և միջին տարերով կազմված 1 գաղտնագիր։ Փաստն ինքնին ուշագրավ է, մանավանդ որ ակրոստիկոսի ձևը, ավելի քան 1000 տարի գոյություն ունենալով հայ միջնադարյան պոեզիայում, գրեթե տեղ չի գտել հայ նոր և նորագույն բանաստեղծության մեջ։ Գիտական հետաքրքրությունն էլ ավելի է սրվում, երբ նկատի ենք ունենում, որ պատգամում գործադրված ձևը, ուղահայաց տողը կամ բանակապը ոչ առաջին տարերով հոդելու հնարքը, ամբողջ հայ գրականության մեջ գոյություն չունեցած մի ձև է։ Աշակերտներ հատկապես կանգ առան Չարենցի այս վերջին պատգամի վրա, առավել ևս, որ այն ճակատագրական է մեր ազգի համար։ Արցախյան պատերազմում մեզ ուժ և հաղթանակ է բերել հենց այս պատգամը։ Ով հայ ժողովուրդ, քո հանրությունը, քո հավատքը։ Չարենցի ստեղծագործական ուղին զարգացել ու ձգվել է շուրջ կարոր դար։ Այն ուսումնասիրելու համար ընդունված է բաժանել մի քանի շրջափուլերի, որոնց շնորհիվ բացահայտվում է և զարգացման պատմական ընթացքը, և հետաքրքրությունների բազմազանությունն ու ուղղվածությունը կապված պատմաքաղաքական հանգամանքների ու բանաստեղծի հոգեվիճակների հետ։ Բացի այս, Չարենցի մեջ կարծես ներկա են մի քանի բանաստեղծական ընդունակություններ դրսևորելու բնատուր հնարավորություններ։ Դրանք նրա ստեղծագործական գործունեության յուրաքանչյուր փուլում ի հայտ են գալիս բանաստեղծական ուրույն և մեծատաղանդ հուսվածքներով, որոնք պետք է նկատել և գնահատել իր տեղում։ Այս պահին մեր տաղավարում է մեզ Չարենցասեր Հանրապետության վաստակավոր մանկավարժ Նաիրա Թամրազյանը։ Բարև ձեզ, Տիկին Թամրազյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Նա շնորհավոր եմ ձեզ և կանանց միամսյակի կապակցությամբ, և այսօր ձեր շատ սիրելի բանաստեղծի ծննդյանօրն է։ Ես էլ եմ շնորհավորում ձեզ։ Գարուն, գեղեցկություն,
դուք հենց մարմնավորում եք այդ գեղեցկությունը։ Տիկին Թամրազյան, դուք երկար տարիներ Եղիշե Չարենցի անվան դպրոցում Չարենցյան ոգով դաստիարակում էիք սերունդներ։ Կիսվեք մանկավարժի ձեր գաղտնիքով, ինչպես էիք փոխանցում դուք այդ սերը երեխաներին։ Նախ Չարենցի մասին խոսելիս ուզում եմ հատուկ ընդգծել, որ մի քանի ռոպեյում կամ կես ժամում կամ մի ժամում Օվկիանոսից մի կաթիլ ընդամենը կարող ենք ներկայացնել, որովհետև հայ գրականության հսկաների Չարենցի մասին այնքան շատ ասելիք կա։ Չարենցը իմ կյանքում տարբերվել է մնացած գրողներից այն առումով, որ այն մեր ընտանիքի ամենասիրված, նա մեր ընտանիքի ամենասիրված բանաստեղծ, մի տեսակ ծնողներից եմ պատգամ ստացել, Չարենց սիրելու, Չարենց արտասանելու, Չարենցով դաստիարակելու, Չարենց պրոպագանդելու, տարածելու, որովհետև Չարենցի ստեղծագործությունները յուրօրինակ ուղեցույց են առանձնապես հայ մարդու համար։ 40 տարիների վեր ես հպարտությամբ ուզում եմ նշել, թիվ 7 դպրոցում, որը Չարենցի անունն է հենց կրում, հայոց լեզու և գրականություն եմ դասավանդել և հպարտացել, վեհացել, զուլալվել Չարենցի ստեղծագործություններին անդրադառնալով և այն փոխանցելով իմ երեխաներին։ Այսօր ես նույն առակելությամբ Մեսրոպ Մաշտոց համասարանում եմ իմ դասախոսություններով ներկայացնում Չարենց հանճարին։ Մենք կարողանում ենք ճիշտ գնահատել Չարենցին։ Գիտեք, Չարենց գնահատելը այսպես չի։ Չարենցին առնչվելուց դու արդեն մի բան վերցնում ես, դու արդեն Չարենցից դասեր ես քաղում։ Այդ դասերը կամա թե ակամա կյանքում օգտագործում ես։ Չարենցի հայրենասիրությունը, նրա վարակիչ, բոլորանվեր այսպես փոխանցված մեզ, կարդալուց, անգիր արտասանելուց, ուսումնասիրելուց, վերլուծելուց չեք կարող դու այդ զգացմունքները չունենալ։ Եվ ես այն կարծիքին եմ, որ Չարենցի ստեղծագործություններով են կարդվել ու դաստիարակվել մեր օրյա այն հայորդիները, որոնք տեսանյութում ասում է, ով հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը քո հավաքական ուժի մեջ է, կարգախոսով առաջնորդվելով ազատագրում են հազարամյա մեր հողերը, մեր արժանապատվությունը, մեր ինքնությունը, մեզ նորից մերն են դարձնում։ Ես կարծում եմ, բոլոր գրողների ազդեցությունը կա, բայց ըստ իս Չարենցի դերը շատ ավելին է։ Տիկին Թամրազյան, քանի որ մեր հանդիպումը համընկավ կանանց միամսյակի հետ, ուզեմ հատկապես կանգ առնենք կնոջ կերպարի վրա Չարենցի պոեզիայում։ Չարենցը կինամեծար էր, Չարենցի երկրային բոլոր սերերն էլ նստված կտվել են Չարենցի պոեզիայի վրա, բայց կարծում եմ, որ Չարենցի վրա ամենից շատ մնայունը նրա առաջին սերերից Կարինե Քոթանջյանն է եղել, այն Կարինե Քոթանջյանը, որի մասին այնքան գեղեցիկ բանաստեղծություններ է գրել։ Ես առիթ եղավ, քանի որ առիթ եղավ, կուզենայի ընդգծել այստեղ մի բան, մի փաստ ընդգծեի։ Ես ողջ կյանքում երազել եմ մեկ անգամ գոնե լինել Արևմտյան Հայաստանում և այդ հնարավորությունները իմ 25 տարի առաջ ավարտած դասարանցինները այդ հնարավորությունը տվել են։ Ես յուրովի ուխտագնացություն եմ
կատարել, մի տեսակ օգտագնացություն եմ կատարել դեպի Արևմտյան Հայաստան, եւ իմ առաջին կանգառը եղել է Կարսը, Կարսը, Կարուց Բերդը, Չարենցի ծննդավայրը, այդ գավառական քաղաքը, որի սալաքարերը դեռևս պահպանում են Չարեն Մանուկ Չարենցի ոտնահետքերը։ Ինչ եմ զգացել ես Չարենցի տուն կոչվածի մոտ, մտամլոր, մտազբաղ դառնացած, այսպես կանգնած, երբ այս նկարը, որ հիմա ցույց եմ տալիս, ես չգիտեմ, հնարավոր է, որ վանանեք, այդ Աբգար աղայի տուն հիշեցնող երբեմնիային շենտան պլատակները, որտեղ Չարենցն է ծնվել, ու այնտեղ արտասանել եմ, թողած Կարսում գետիապին տունս, շինած անտաշքարով, Կարսը թողած Կարսի այգին ու հայրենի երկինքը մով, Կարսի այգույ այն նստարանին, որ պատանի Չարենցը բանաստեղծություններ էր մտմտում, իդեպ Չարենցը ռուսական գիմնազիայի ավարտել, բայց այնքան խորն է զգացել հայոց լեզվի արևահամբարիությունը, որ սրտի խոսքը բանաստեղծության վերածելիս Կարինեին նվիրված բանաստեղծությունները նա հայրեն է ծոնել, ես ավաղ չտեսա այդ այգին, ես գիտեի, թե նստարան ամեն ինչ պիտի մնար, ոչինչ չկար, Կարինեի Եղիշե Չարենցի մեծագույն սերը նրա կինն եղել, Արփենիկ Չարենցը, Արփենիկ Աստվածատրյանը, դերասանուհի, արվեստի սիրահար, բնությունից շռայլորեն օժտված եւ հոգեպես եւ արտաքնապես, այն Արփենիկ Չարենցը, որ Չարենցի խենդ բռնկումների ժամանակ մի հայացքով կարողանում էր սանձել ամուսնուն, Եղիշե, եւ հանդարտում էր, իսկ Չարենցը բարդ կառնվածքի տեր մարդ էր, հախուռն էր, բռնկվող էր, այդպես տարերային ինչ-որ բան կար, իդեպ, քանի որ ես խոսք եղավ, ասեմ նաև, որ Չարենցին երեք բան էր հանգստացնում, մեկ կինը Արփենիկ Չարենցը, մեկ Կոմիտասի երկերը, նա երբ ինտուրիստում ապրում էր հարևանության Բաքսել Բակունցին, որը իր գրչակից ընկերը լինելուց զատ գաղապարակից ընկերներ էին, նույն եղերական ճակատագրով դատապարտված, երբ նեղվում էր, իսկ նեղվելու առիթներ շատ-շատ կային, նա ասում էր, գնամ Բակունցի մոտ, Կոմիտաս լսեմ, Կոմիտաս էր երկում Բակունցի հետներ չապ էր տալից, և մի քանի ակնթարցի հետո խաղաղվում էր Չարենցը, մեկ էլ Չարենցը փոթորկոտ, Չարենցի փոթորկոտ հոգին խաղեցնում էր Պուշկինի ստեղծագործումները, ասում են, երբ հոգեկան այսպիսի լարված իրավիճակում նրան խոսեցնել անգամ հնարավոր չէր, նա կարազնանար իր սենյակում, կվերցներ ցանկացած գիրք Պուշկինից, կկարդար և հոգուն ներդաշնակություն կստանար, կվայելեր ու խաղաղված կմտներ նորից յուրայինների մոտ։ Չարենցի լավագույն բանաստեղծական տողը, տողերը, որ այսօր յուրաքանչյուրը գիտեն, և քանի-քանի տղամարդ է երևի սիրո այսպսի նրա այս քարյակը, որպես սիրո խոստովանություն ասել, ինչքան որ հուր կա իմ սրտում, բոլորը քեզ, ինչքան կրակ ու վարխնդում, բոլորը քեզ, բոլորը տամ ու նվիրեմ, ինձ ոչ մի հուր թող չմնա, դու չմրսես ձմռան սրտում, բոլորը քեզ, ամեն ինչ ասված է, ես ժամանակ չկա ծավալվելու, իսկ
տաղարանը այս տաղարանի առաջին տաղարանի առաջինն է, բայց տաղարանում նա վայելել է կանաց բոլոր, շատ շռայլ է եղել այսպես իր զգացմունքները, հորդահոս զգացմունքները, բայց տաղարանը բաժանում է տաղարանում, բայց այդ մի բան աստեղծական տող կա, որ երեկել երկը լսեցինք, երկեր քոցում այնքան լավ ասաց Ռուբեն Մատևոսյանը, ասում է, երթամ ուրիշ գյոզալներու, գիրկը դնեմ գլուխս տակ, էդ քո անուշ, ազիս տես քո հարբածլի մինչև էքուց։ Ատիկին Թամրազյան, բայց կարելի է նաև ենթադրել, որ տաղարանը նվիրված է Հայաստանին, չէ՞, որ վերջի բանաստեղծությունը տաղարանի գլուխգործոցը Չարենցյան, ես իմ անուշ Հայաստանի բանաստեղծությունն է։ Ամբողջանում են բոլոր սերերը, գալիս ես իմ անուշ Հայաստանի, ես այն կարծիքին եմ, ես Չարենցագետ չեմ, ես Չարենցապաշտ եմ, Չարենցասեր եմ, Չարենց պրոպագանդող եմ, Չարենցը իմ վայելքով փոխանցվում է, իմ վայելում է ու այն փոխանցում իմ սերունների, Չարենցը, եթե ոչ ինչ գրածել չլնի, միայն ես իմ անուշ Հայաստանին կբավեր, որպեսզի նա հայ գրականության մեջ մնար եզակի բանաստեղծ։ Երբ ամեն անգամ խորանում եմ նրա ստեղծագործությունների մեջ ու մաս առ մաս, տող առ տող ըմբոշխնում եմ Չարենցյան բառերը, իմ աչքի առաջ հառնում է ողջ Հայաստանը, երկնքից մինչև երկիր, այնպիսի մի հպարտություն է համակում քեզ, այդ հպարտությունը հեղինակը զգացել ու գրել է, այնտեղ Նաիրյան աղջիկների պարը կա, այնտեղ Արևհամ բառը կա, մով երկինքը կա, վայրի կատաղի ձմեռվա շունչը կա, խոսող կարկաչող ջրերը կա, այն խեղճ հպարտությամբ ծվարած խրճիթները կան, որոնք նույնպես հարազատ են բանաստեղծին, մեր հազարամյա շենքերը կան, մեր երկաթագիր գրքերը կան, մեր ողբազան երգերը կան, այս ամեն-ամենը մերն է, բանաստեղծինն է, և այդ բանաստեղծի հոգու հետ կուտակած է ամբողջը, փայփայածը փոխանցվում են թելցողին, մենք էլ որպես միջնորդ, ուսուցիչներս, դասախոսներս բանաստեղծի և ընթերցողի միջև կամրջելով այսպես կապում ենք։ Ես գիտեք ինչ եմ մտածում, միշտ Ավետիք Իսահակյանի մասին երբ խոսում են, Իսահակյանը մի այսպիսի բան է ասել, ասում է, բանի, համաշխարհային պոեզիան, աղաց, մաղաց, իրեության մեջ, լրիվության, դե հանճարեղ Իսահակյանը, մեր վարպետը, ասում է, որ ինքը համաշխարհային գրականության մեջ հայրենասիրական նման բանաստեղծության չի հանդիպել, և ամենից լավն ասում է, ամենից լավն ասում է Վիլյամ Սարոյանը, որ նա յուրօրինակ հայի աղոթք է, հայր մերին հետ հայմատած, Մարտիրոս Սարյանը պանո է, համայնապատկեր է ամբողջական Հայաստանի, ըստ ինձ, իմ կարծիքով, այ ինչու մեր Չարենցագետները այս բանին չեն անդրադառնում, բանաստեղծության վերջին քառատողում նա արևմտյան Հայաստանի ազատագրման, ամբողջ Հայաստան աշխարհի, մեծ Հայաստան ունենալու գաղափարը անմեկնելի ձևով ներկայացնում է, թողնելով, որ դա մենք ընկալենք և իրականացնենք, ասում է, իմ կարոտած սրտի համար ոչ մի ուրիշ հեքիաթ չկա, նարեկացու քուչակի պես լուսապսակ ճակատ չկա, աշխար անցիր Արարատի նման ճերմակ գագաթ չկա, ինչպես անհաս փառքի ճամփա ես
իմ մասից սառն եմ ծիրում։ Անհաս է, բայց Փարքի ճամփա ունենք, դեռ հասնելու ենք։ Եվ այն թուր կարծիքը, թե պատգամ բանաստեղծության ակրոստիկոսով, որը բան եղավ նրա համար, խայց եղավ, ճակատագրական եղավ, ով հայ ժողովուրդ քո միակ փրկությունը, քո հավաքական ուժի մեջ է, շնորհակալ ենք, որովհետև առաջնորդվեցինք այս գաղափարախոսով ու դեռ պիտի շարունակվենք, ամենալավ գաղափարը սա է, միասնության գաղափարը, իսկ բանը, իսկ գանգրահեր տղայի մեջ երբ ասում է, ինչպես է ասում, ոլորապտույտ ձգվում է շոսեն նոր Երևանից մինչև Արարատ, նա մայրուղի է գծել, նա ինչքան են արդյոք ժամանակացել, մինչ գարնանային այս օրը զվարթ, չգիտի երբ է, իսկ Չարենցը չգիտի երբ է լինի, մենք էլ չգիտենք, բայց երկի տողերը մենք ճամփա ունենք, պիտի հասնենք Սասուն, քաջերի հողը մեզ է սպասում, չգիտենք երբ է լինելու, բայց որ այդ մայրուղին գծվելու է, և մեր երիտասարդները արդեն սկսել են գործընթացը, և հաղթական այդ մայրուղին Շուշիից Երևան պիտի ձգվի, Երևանից Արարատ, սա կատարվելիք իրողություն է, սրան պիտի հավատանք ու ապավինենք այս գաղափարին, շնորհակալ ենք Չարենցին, այսպես մեզ կրթելու, այսպես դասիրակելու, այսպես սովորեցնել, տողատակերում այսպիսի գաղտնիքներ պահելով, որպեսզի մենք մտորենք, պիկրանենք, ընկալենք նրա ասելիքը։ Այո, Տիգին Թամրազյան, ամեն հայ սիրում է Չարենցին, այսօր մեր գործընկերուհին Արեն Նիկողոսյանը շրջել է քաղաքում և բոլոր ցանկացողներին հնարավորություն է տվել ընթերցել Չարենց։ Առաջարկում եմ դիտենք տեսանյութը, որից հետո անպայման շարունակենք մեր զրույցը։ Դե Չարենց հիմա… Հեռու մոտիկ ընկերներին, արևներին, աշխարհներին, հրանման հոգիներին, բոլոր նրանց, ում որ հոգին վառվել է վար, բոլոր նրանց հոգիներին արևավար, կյանքի մահի այս անմեհի աղջամողջվում, ողջակիցվող հոգիներին, ողջում, ողջում։ Այսօր հայ ժողովրդի հանճարեղ զավակներից մեկի, Եղիչի Չարենցի ծննդյան 120-ամյակն է, բայց մտածենք այսպես, որ հանճարների կյանքը դարերով չեն հաշվում, նա հավերժության ուղեկիցն է։ Ցանկանում եմ կարդալ մեր մեծերից մի քանիսի ասույթները Եղիշի Չարենցի ստեղծագործության մասին։ Հրանտ Մաթևոսյան, մեծով փոքրով, մեծավորով, փոքրավորով, հասումով և միամիտով, շնորհակալության, երախտագիտության, անհուն զգացումով, այսօր ազգովին ծնրադիր երկրպագության ենք կենում հիշատակի առջև մեր այն մեծի մարդկության ամենակատարյալ արարումներից մեծ բասին ընկած այն եզակի, ում վիթխարի ու շողշողուն արևը բարձրացել է մեզնից 100 տարի առաջ և մարիամուտն իջել է մեզնից 60 տարի առաջ։ Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի ակադեմիկոս Էդուարդ Ջրբաշյանի խոսքը, պաշտելի բանաստեղծ, անսահմանորեն սիրելի Եղիշե Չարենց, գնա դեպի նոր հազարամյակ և ապագա սերունդներիր հանձնիր մեր ժողովրդի մեծ մաքարումն ու ցավերը, խոհերն ու երազները, նրա հավաքական ուժի անմահ պատգամը, քեզ միշտ կուղեկցի դարերի հիացմունքը վսեմ, որի իրավունքը դու նվաճել ես քո լուսավոր հանճարով։ Չարենց մեր գիտցածին վրա ավելցուց արվեստով հագեցած խոսքմը, մեր կրահացին բարմը, մեր հարարումին թափմը, մեր պաշտամունքին կշրոյթմը, և այդ է արդեն, որ կկոչվի հավերժում, կշիր, լույս, անմահության պսակ։ Դերևս 20 տարի առաջ ես անդրադարձել եմ պոետական տողերով Եղիշե Չարենցին, Մահատմա Եղիշե Չարենցին ծննդյան 100-ամյակին բանաստեղծությամբ, որ կոչվում է տարածական, և այսպես
եւ աղաղակ կործանման հնչյած ընդերկիր դավթակ քերթող բանդակված մտնված կենթանի հոշոտված գանք փշրված թե լքված հութահոսք որ գորշ է գերխիտ ու շվար գանք որ աքսորյալ է իրիսկ լքվածության հատակում օ գանք հայոց ցավանախշ հողածածքն իշխար անհասցե անտերունջ ահավասիկ տարածական բայց ոգին օ գանք բանդակված կենթանի հոշոտված գանք հանճարաշուկ դարադավ դարավեմ դարահեց խոսությունները ժամանակինն են չարինցի հետ հայ ժողովուրդը մանուկ թե ծեր հավերժության հետ քայլում ենք որևէ նա ազգային շարալանքների հանրագումարն է գուցե թե դարը իմացել է հայոց ճակատագիրը եւ ժամանակների հետ ծնել է այսպիսի մեծություններ չարենցը անմահ է ինչպես հայ ժողովուրդը ես իմ անուշ հայաստանի արևահան բառն եմ սիրում մեր հին սազի ողբանվակ լացակումած լարն եմ սիրում Արնանման ծաղիկների ու վարդերի բույրը վառման ու նայրյան աղջիկների հեզաջկուն պարն եմ սիրում։ Սիրում եմ մեր երկինքը մուկ, ջրերը ջինչ լիճը լուսե, արևն ամռան ու ձմեռվա վիշապաձայն բուքը վսեմ, մթուն կորած խրճիթների անհյուրընկա պատերը սև ու հնամյա քաղաքների հազարամյա քարն եմ սիրում։ Հեռացումի խոսքեր Եղիշե Չարենց Իմ աչքերի մեջ այնքան գրակներ եմ մարել ես եւ հոգուս մեջ հուսահատ այնքան աստղեր եմ մարել ես կյանքս որ հուշ է դարձել հեռանալիս չանից ես կյանքս կանցնի կմարի բայց երկս կա կապրի դեռ մորս համար գազել Եղիշե Չարենց հիշում եմ դեմք քո ծեր Մայրի մանուշու անգին։ Լույս խորշումներ ու գծեր, Մայրի մանուշու անգին։ Ահա նստած է ստանդամ ու կանաչած թթենին դեմքից ստվեր է գցել, Մայրի մանուշու անգին։ Նստել է սլուր ու տխուր, հին օր արնես հիշում այն, որ եկել են ու անցել, Մայրի մանուշու անգին։ Անկումների սարսափից։ Ես եմ հիմա մի պոետ եւ իմ անունը Չարենց։ Պիտի վարվի դարերում, պիտի լինի բարձր ու մեծ։ Ես եկել եմ դարերից ու գնում եմ հաղթական դեպի դարերը նորից, դեպի վարվող ապագան։ Ինչ է ուզում ինձանից կապույտ մորմոքը հարի, ինչ է ուզում քո հոգին հազարամյա նայիրի։ Եվ ինչու ես դու փռել իմ դեմ քո բույրը բոլոր, եւ իմ մորմոքը վառել թախիցներով ահավոր։ Եվ ինչու է իմ առաջ եկել աղջիկը քոհին, բոր բաչքերով իր կանաչ ու մայքով իր դեղին։ Մեր լեզուն ճկուն է ու բարբարոս, առնական է, կոպիտ, բայց միևնույն պահին պայծառ են նա որպես մշտաբոր ողբարոս, վառված հրով անշեշտ դարերում հին, եւ արպետներ խոնար ու հանճարեղ հղկել են այն դարեր ոչպես մարմար, եւ փայլել են ամերթ ինչպես բյուրեղ, մերթ կոպտացել է ինչպես լեռնային քար։ Բայց միշտ պահել է նաև կենթանի ոգին, եւ թե մենք այսօր կոտրատում ենք այն մերթ, այդ նրանից է, որ ուզում ենք մեր նոր խոհերի վրա ժանք չչոքի։ Լուսամփոփի պես աղջիկ աստվածամոր աչքերով, թոքախտավոր թափանցիկ մարմնի պես երազի, կապույտ աղջիկ ակաթի ու կաթի պես հոգեթով, լուսամփոփի պես աղջիկ, ես ինչ անեմ, ինչ անեմ, որ չմեռնի իմ հոգին, Որ չմարի իմ հոգին քո ակաթե աչքերում ես ինչ անեմ որ մնա ծիածանը երեք գույն որ չցնդի չմարի իմ հոգու հերոն լուսամփոփի պես աղջիկ աստվածամոր աչքերով թոքախտավոր թափանցիկ մարմնի պես երազի կապույտ աղջիկ ակաթի ու կաթի պես հոգեթով լուսամփոփի պես աղջիկ էլի գարուն կգախ կբացվի վարդը Սիրեկան էլի յարին կմնա, կփոխվի տարիքը, կփոխվի մարդը, բուլբուլի երգն էլ սարին կմնա։ Ուրիշ բուլբուլ կգա, կմտնի բաղը, ուրիշ աշուխ կասե աշխարի խաղը։ Ինչ որ ես չեմ ասե, նա կասե վաղը,
օրերը ծուխ կլի, տարին կմնա։ Հազար վարդ կբացվի աշխարի մեջը, հազար աչք կթացվի աշխարի մեջը, հազար սիրտ կխոցվի աշխարի մեջը, էշխը կրակ կլի, արին կմնա։ Ուրիշ սրտի համար կհալվի խունկը, կբացվի շուշանը, վարդերի տունկը, գոզալը լաց կլի, կընկնի արցունքը, գերեզմանիս մարմար քարին կմնա։ Պահ անձնական, թողած կարսում գետի ափին, տունս շինած անտաշ քարով, կարսը թողած կարսի այգին և հայրենի երկինքը մով, և Կարինեք Օթանջյանին անգամ չասած մնաս բարով, անց եմ կենում հիմա օտար քաղաքների ճանապարով, անց եմ կենում, շուրջս մարդիկ, շուրջս դեմքեր հազար-հազար, շուրջս աշխարն է աղմկում, մարդկային կյանքն անհավասար, և ով կասի ինչու ես դու, և ով կասի թե ուր հասար, դեմքերը աղբութ են այնպես, ասես շինված են տապարով։ Գորշ, տաղտկալի ու խելագար երկ է կարծես այս կյանքը մի, ինչ որ մեկի սրտում բացված վերք է կարծես այս կյանքը մի, էլում համար, էլում համար կարոտակես երկե հիմի սիրտս լծված տարիների սեղ մարջիջով ու կապարով, բայց շուրջս թող որքան կուզե աշխար այս խնդա, ցնդի, ես հաշմանդամ ու խելագար ու հավիտյան վտարանդի դեպի երկինք պիտի գնամ, դեպի եզերքը ամենտի, իմ բարձր հին ու աստխային երազների ճանապարով։ Ու էլ ամեն մեղքիս համար սիրտս հիմա ունի ներում, պիտի անդարձ ես հեռանամ, պիտի գնամ աչքս է հեռուն, թե Կարինեք Օթանջյանին տեսնեք կարսի փողոցներում, ասեք նրան Չարենցն ասավ, մնաս բարով, մնաս բարով։ Տիկին Թամրազյան, մեր զրույցը մենք ավարտեցինք պատգամ բանաստեղծության մասին խոսքով, պատգամի վերլուծությունը, առաջի գրական վերլուծությունը փաստորեն կատարվել է հետաքննության ժամանակ, որքան էլ զարմանալի չթվա հենց այնտեղ են առաջի անգամ Չարենցին ասում, ընկեր Չարենց, դուք այստեղ գաղտնաբար եք թաքցրել, խոսենք վերջի ստեղծագործությունների մասին Չարենցի։ Չարենցի, այս հիմա ազատ ժամանակ ավելի շատ ունեմ, և Չարենցի անտիպ ստեղծագործությունների պատառիկները, որ վերծանված արդեն հրապարակի վրա է, դրանք եմ ուսումնասիրում, և ինձ համար մի ուրիշ Չարենց է, իմ աչքի առաջ մի ուրիշ Չարենց է հառնում, ես այնքան լավ եմ հասկանում Դավիթ Գասպարյանի ողբերգական Չարենց գրքի վերնակ, իրոք որ մեծ ողբերգություն ապրած բանաստեղծը, որը մենակ չի եղել, նրա հետ է եղել Բակունցը, նրա հետ է եղել Թոթովենցը, շատ շատերը, այս մարդիկ դատապարտված են 37 թվականի դեպքեր, դատապարտված են եղել իրենց առաջադեմ գաղափարների համար, իրենց հայրենասիրության համար, իրենց ժամանակից առաջ ընկնելու այս կարողությամբ։ Չարենցը դեռ մինչև բանտարկվելն էր, արդեն տնային կալանքի էր ենթարկվել, հիշում ենք, երբ բանին Կոմիտասի զմրսված դիակը պիտի բերեին, իրավունք չուներ գնալ, հուշերի մեջ կա շատ այսպես հուզիչ պատկերներ են, ժամանակի բերումով սուղ լինելու պատճառով չեմ կարողանում ծավալվել, Չարենցը շատ ծանր մղձավանջային կյանքի ացկացրել բանտային պայմաններում, այ ու բանաստեղծումներ կան անդիպ նրա դստեր Անահիտ Չարենցի հրատարակած այդ բաներով, ես կրկին կանգնած եմ ես, ինքս իմ դեմ շվար, անօգնական մենակ, ինչպես կաղնի հանդում, ուր ոչ մի ծառ չկա, միայն անդուլ մրիկներն են շաչում հար ու դժնի։ Այս պայմաններում բանաստեղծը պատ է պատ էր խփում, չգիտեր ինչ աներ, դու
բոլորը գիտեն, առաջ գաղտնի էր, չնայած ես հիմա շակերտներին ասում, Չարենցը հիվանդ էր, մորֆինիստ էր նա, նա կախվածություն էր դեղերից, և Չարենցին զրկել էին այդ, դեղի արժեք ուներ, նա հյուծված նրա մարմինն պատ-պատ էր խփում, նրա բղավոցը, որ ցնցում էր լսողին, կինը մի կերպ կարողացել է Միկոյանի միջոցով, Անաստաս Միկոյանի միջոցով դեղեր հաբեր հասցնել, որովհետև նա հիվանդ էր, այստեղ թղթի նաբանի վրա, թաշկինակի վրա գրել է, կնոջն է ուղարկել բանտում գրած մի բանաստեղծությունը, որ ինձ այնքան ցավ է պատճառում, ինչ որ հույս էր, ինչ որը լույս էր մնաց թերի, իմ որ փոքին վանդակի մեջ մնաց գերի, ապրիր հույսով, վաղվա լույսով իմ սիրելի, տեսնենք վաղը մեր ապագան ինչ կբերի, ես վիճակում էլ, ծանրագույն այսպսի վիճակում էլ, նա չի լքում իր ընկերներին, շարունակում է հետաք, ոչ չեմ հավատում, որ նա իրական աշխարում կարող է գտնել գետ մեկը, որին կարելի է նման պիտակ կպցնել, ես կամ նրան առաջարկել էին, որ համագործակցի Պակիբանի հետ Բերիայի նամակներում կան, այսպսի պոետ Հանճարեղ Նաիրյան երկրի երբեք չի կարող լինել իր երկրի դավաճանը կամ մատնի չկսու։ Սա է եղել դրա պատասխանը։ Իսկ երբ գուժել են բակունցի եղերական մահը, այն բակունցի, որի հետ նա և գաղափարներ է կիսել, և հաց է կիսել, և վայելքի ապրումներ է ունեցել, և ծրագրեր են մշակել Հայաստանի ապագայի մասին։ Նա նկարագրում է իր հավը, մտնած օրը, Ծիրանի փողի հերոսի, և մի հատված ընդամենը, այս ամենի համար, և քո եղերական կյանքի համար, որ արդ կրկին վեհություն է խառնում քո անաղարտ երկին, ես քեզ պարզում եմ ձերք եղբայրական, և ներբողում եմ ահակրկին անեղծ իմ շուրտերով, ինչպես օրեր առաջ, երբ դու այր էիր միանարատ, և ես ընկերն էի քո բանաստեղծ։ Չարենցի կերպարը, 37 թվականին ես ականատեսների վկայությամբ, ընտեղ ասում են, մի քանի օրից արդեն անգիտակից է, ես աշխարից կգնամ իբրև Չարենց ու կվերադառնամ նորից որպես Չարենց, իսկ անգիտակից վիճակում, երբ նոյեմբերի 28-ին նրա բզկտված մարմինը ի վերջո հանգստացավ, կնքեց իր մահկանացուն, գիշերով թաքուն, սրանք արդեն հայ մարդիկ են, այստեղ թուրք չկա, որ մենք անընդհատ շնամու կերպար, կերպարի մասին խոսենք, մերոնք են մեզանից, նրա բզկտված մարմինը հացի ֆուրգոնով գիշերով թաքուն տարել են, Երևանից Էջմիածին ձգվող ճանապարհի աջ կողմի Հրազդանի քարքարոտ է ժառոտապետին հողին են հանձնել, տարիներ են անցել, քանի գնում այնքան Չարենցի մեծություն ավելի ակնառու է դառնում, և ինչ գիտենք, գուցե մեր խելա ցնոր, խելագարված ամբոխների այս հաղթարշավը հայրենիքի սիրով խելագարված մեր երիտասարդների, որ այսպես ինքնամոռաց, ինքնազո, թիզ ազատագրում են մեր հայրենի օղը, գուցե
այսքան թանկ են գնհատում, այսքան միտի սողի համար դողում են, որովհետև այդ հողում քանի անթաղ հիշատակներ ունենք 15 թվականի Եղերնի, Սիամանթոյի, Վարուժանի, Ռուբենսևակի, Եղիշե Չարենցի, Աքսել Բակունցի, Վահան Թոթովենցի, ի՞նչ գիտենք, գուցե Չարենցի հետ յուրաքանչյուրը մտածում է այդպես. Ես միշտ իմ խոսքը վերջացնում եմ այսպիսի մի հուշ պատառիկով, երբ բոթը հասնում է, Չարենցի մահվան բոթը հասնում է Մոսկվա, այն Մոսկվայի հայ գրականության ինստիտուտում սովորող գրողներ կային, որոնք լսել էին նրանցից մեկը Ռանչպարների կանչի հեղինակը։ Տիկին Թամրազյան, ցավոք սրտի, մի մեզ հուշում են, որ ժամանակը սպառվում է։ Ձեզ շատ շնորհակալություն, որ եկաք։ Ես եմ շնորհակալ, ափսոս։ Ես ուզում եմ։ Մենք շնորհակալ մեր զրույց արդեն եթերից դուրս։ Ձեզ շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը։ Ինչքան ասելիք կա Չարենցի մասին։ Ես չգիտեմ։ Կաթիլ ենք ընդամենը։ Այո, մի կաթիլ էր, բայց կարծում եմ միշտ դիպեցի։ Ես միշտ գիտեի, թե ես Չարենց գիտեմ։ Բայց պարզվում է, ինչքան ուսումնասիրում եմ, այնքան զգում եմ, որ ինչքան բան չգիտեմ, ինչքան գաղտնի էջեր, ինչքան ծալքեր կան բանաստեղծական, ինչպիսի բաներ կա, որ պիտի պեղվի ու պիտի հասու դարձնեմ ինձ ու ինձ նովել իմ լսարանին։ Շնորհակալ եմ, ես էլ եմ շնորհակալ, շնորհակալ եմ, որ առիթ եղավ առնչվելու Չարենց մեծության հետ, շնորհակալ եմ, որ մեր ժողովուրդը պաշտամունքի հասնող սեր են տածում Չարենցի նկատմամբ։ Այսքանով ես հրաժեշտ եմ տալիս, մնացեք Արցախի հանրայինի հետ։ Շնորհակալ եմ։